Հայաստանում տզրուկաբուժության ձեռքբերումներն ամբողջությամբ չեն կիրառվում։ Որոշ երկրներում արդեն տզրուկներով փորձում են գտնել ձիահի բուժումը։ Ինչդեռ մեզ մոտ տզրուկաբուժությունը չի օգտագործվում նույնիսկ հեպատիտ C-ի բուժման ժամանակ, ինչը լայնորեն տարածված է Ռուսաստանում։ Կոնկրետ մենք սպիտով հիվանդներ չենք ընդունում ոչ մի վեներական հիվանդներ, որտեղ համապատասխան ծառայություններ կան։ Տզրուկաբուժության կենտրոնի ներկայացուցիչը ճիշտ է համարում, որ վարակակիրների վրա տզրուկների ազդեցությունը փորձարկվի ձիահի կանխարգելման կենտրոններում։ Այսօր եթե կա սպիտով հիվանդների բուժման կետ, թող այնտեղ է դնեն և ստանան արդյունքներ։ Ես համոզված եմ, որ կլինի դրական արդյունքներ, որովհետև իրոք նրանք մեծ աշխատանք են կատարում, բայց որ այդ հիվանդներին չեն վնասի, դա փաստ է։ Չնայած տզրուկաբուժությունը հազարամյակների պատմություն ունի, բացասական հետևանքներ չի թողում, սակայն մեզ մոտ այն լայն տարածում չունի։ Պատճառն այն է, որ տզրուկաբուժությունը բուժման երկարատև, մի քիչ ոչ դուրեկան ու նաև թանկ պրոցես է։ Ի դեպ, տզրուկները չի կարելի դնել երակների վրա և օգտագործել երկրորդ անգամ։ Հայաստան տզրուկները բերվում են Ռուսաստանից։ Նելի Լազարյան, Հովսեփ Հովսեփյան, ԱԻՓ։